Punem Metume. Alan Muradyan. Topik kentron. Muradyan. De petke Yezra pakel gelo Harvats. Փրկեց Սրևյակինը եւ գոլ! Արամ Մուրադյանը դառնում է գոլի հեղինակ։ Պայքարը իր արդյունքը տվեց։ Կարծես սպան ավարտվել էր Արարատի ֆուտբոլիստերը։ Չեզոքացրել էին այս գրոհը եւ չգիտես ինչու գրեթե ոչնչից գոլ բերեցին իրենց դարպասին։ Շիրակը համառության շնորհիվ ամեն ինչ վատ էր դասավորվում երկրորդ խաղակեսում գյումրեցիների համար, բայց համառությունը տվեց իր արդյունքը։ Շատ լավ կլիներ, եթե գրոհի սկզբնական փուլից տեսնենք կրկնապատկերը։ Մորիկոնեն շատ արագ գնդակը մցրեց խաղի մեջ։ Սա արդեն եզրափակիչ հատվածն է, Մուրադյանը գնաց մինչև վերջ, փոխանցում էլ կատարեց, իսկ այստեղ տեսեք, հարվածից հետո Արտեմ Գևորքյանի չգիտես ինչ խառնաշփոց ստեղծվեց։ Դարպասապա դուրս էր եկել, որպեսզի փակեր անկյունը Արտեմ Ավաքյանի, ներողություն, Գևորքյանի